Անցած գյուղատնտեսական տարին պայմանավորված բնակլիմայական պայմաններով գոհացուցիչ չէր, ինչն էլ էական ազդեցություն թողեց 2010 թվականի մակրոտնտեսական ցուցանիշների վրա։ Նախարարությունում անելիքներ շատ կան, ուստի 2011 թվականի հաջողությունները վարչապետն առավելապես անհրաժեշտ համարեց մաղթել հենց գյուղատնտեսության ոլորտին։ Նախկին նախարարին քաղաքական գործունեության մեջ Տիգրան Սարգսյանը հաջողություն ցանկացավ ու հույս հայտնեց, որ ի տարբերություն 2010-ի գյուղատնտեսությունն այս տարի լավ ցուցանիշներ կարձանագրի։ Ներկայացնելով նորանշանակ նախարարին, գործադրի ղեկավարը ընդգծեց, որ Սերգո Կարապետյանը լավ ծանոթ է ոլորտի խնդիրներին ու կկարողանա իրականացնել այն բարեփոխումները, որ ակնկալվում է։ Ամեն տարի մենք սերտորեն համագործակցել ենք նրա հետ, երբ որ խոսքը գնում էր մթերումների մասին, գյուղատնտեսության ոլորտում արձանագրված իրավիճակների մասին, և նա ղեկավարել է Հայաստանի Հանրապետության խոշորագույն վերամշակող ձեռնարկությունը։ Հանրապետական կուսակցության 20-րդ տարեդարձի առիթով մեր հանրապետության նախագահի ելույթը ուղղված մեր երկրի ազգաբնակչությանը, մեր հասարակությանը և հատկապես պետական պաշտոնյաներին։ Մեր երկրում առկա կաշառակերության, կոռուպցիայի, հովանավորչության, անպատժելության հորի երևույթների մասին, որի վերացումը և նրա դեմ պայքարը պետք է լինի յուրաքանչյուրիս աշխատանքի հիմքում։ Ես իմ ամենօրյա աշխատանքի հիմքում ղեկավարվելու եմ Հանրապետության նախագահի այս պահանջներով։ Նորանշանակ նախարարը հավաստիացրեց, որ իր ղեկավարած գերատեսչությունը կարճ ժամանակահատվածում լավագույն նախարարություններից է լինելու։